Տերը թողորդնի սիրելի երիտասարդ եղբայրներ քույրեր, մեր զրույցը շարունակվում է Տիրոջ օգնությամբ։ Ասեմ, որ երբ որ կիսվում են հոգիները, մոտենում են, զրուցում ենք, Աստծո խոսքի գործը երևում է շատերի մեջ, ու նկատել է, որ անկեղծ հոգիների մեջ, որ կատարվել է հոգևոր բժշկություն, կատարվել է հավատքի բժշկություն, և դա մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքի պտուղներն են, և Հիսուսի աղոթքն է կատարվում մեր վրա, մեր Տեր Հիսուս Քրիստոսի, ինքը ինչպես իր աշակերտներին մաքրեց։ Հիշում եք, մենք այդ ուղղությամբ զրուցել ենք, չէ՞։ Ինքը ինչու չկանչեց, մեկ-մեկ թող կանչեր Պետրոսին, Հովանեսին, Հակոբոսին, ձեռքը դներ իրանց գլխին և ասեր, հայր, մաքրի սրանց մարմնի ցանկություններից, մաքրի հպարտությունից, մաքրի հին մարդից։ Հետո ասեր, Պետրոս, դու մաքրվար, ըստ որ Հիսուսն աղոթեր կմաքրվեին, չէ՞, մեր նման սովորական եղբայր խոչեր աղոթողը, հետո Հովանեսին, հետո այդպես բոլորին, բայց Հիսուսը այսպես աղոթք արեց, հայր, սրբեզանոն քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է, և կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը ինչ կանի, և էդի պարզվում է, որ կատարվում է բոլոր ժամանակներում, և հիմա այս դահլիճում էլ է կատարվում ճամբարում, Փառք Տիրոջը սիրելիներ, և նկատելի է, ովքեր որ խմում են այս ճշմարտության ջրերը, ճաշակում են երկնքից իջած հացը, որ Աստծո խոսքի հայտություններն են, որը միակ և բացարձակ ճշմարտությունը, նրանք բժշկվում են սիրելիներ, համար հիմա մեր զրույցը շարունակվում է, ինչ է նշանակում անտեսանելին տեսնել, ինչ է նշանակում անտեսանելին տեսնել։ Սա շատ կարևոր զրույց է, սիրելի Աստծո ժողովուրդ, Եբրայեցիս 11-րդ գլուխ 27 խոսք, Եբրայեցիս 11:27, հոգևոր կյանքում, երբ որ ապաշխարում են, ես ուղղակի լրացումներ եմ անում, Գրիշ եղբայրը ես ուղղությամբ խոսել է սիրելիներ, երբ որ մարդ ապաշխարում է, հոգևոր կյանքում, վերստին ծնունդ է ունենում, ծնվեց Աստծո եկեղեցու մեջ, Աստծո ընտանիքում, դու դարձար Տիրոջ ընտանիքի անդամը, և ինչպես նոր ծնված երեխան մեծանում է, ենպես էլ հավատացյալն է մեծանում, բայց ինչպես է մեծանում և ինչն է մեծանում, մեծանում է հավատքը, հավատքով է աճում, ձեր հավատքը շատ աճելու վրա է, Աստծո խոսքը ցույց է տալիս, և տարիների մեջ անկեղծ քրիստոնյաների կյանքում հավատքը աճ է ապրում, այսինք Աստծո խոսքի վրա եղած հավատքը այնքան է աճում, մինչև որ հաստատվում է, և Սատանան, որ մռնչող առյուծի պես պտտում է, որ կուլ տա քեզ, և նրա հնարքները շատ տարբեր են սիրելիներ կուլ տալու, լինում են փորձություններ, լինում են, որ դու քո խելքից ես ընկնում փորձության մեջ, քո ցանկությունների ծրապուրված ու խաբված, թեկուզ Աստծո խոսքն ասում է, որ Տերը հավատարիմ է, և քեզ չի թողնի, որ քո չափից ավելի փորձվես, սիրելիներ, և այդպես հակառակորդը տարբեր փորձություններով, մարդի կյանքում հնարավոր է, որ հայտնվի անբուժելի հիվանդություններ, հնարավոր է, Հիսուսը չասեց, որ դառար հավատացյալ էլ ոչ մի հիվանդություն քեզ չի կպնի, բայց Տեր Հիսուսն ասել է, որ
Աստուխոսն ասում է, որ արդարի նեղությունները ավելի շատ են երկրի վրա, քան թե ամբարիշտինը, բայց բոլորից ազատողը Տերն է։ Տարբերությունը, բոլորից ազատողը Տերն է, Փարտերոջը։ Եվ այս բոլոր հնարքներով հակառակորդը փորձում է մեզ վախացնել, կապել վախով, հուսահատությունով, Եվ կուլտալ, կուլտալը սա է, սիրելիներ։ Բայց երբ որ քո հավատքը աճել է Աստծո խոսքի վրա, զորացել է, հաստատվել է վստահությունը տիրոջ խոստումների վրա, արդեն քո կյանքում կատարվում է, դու գրել եք այդ համարը, առաջի թուղթ Պետրոսի 5-րդ գլխի 8 և 9 խոսքերը, որ սատանան մռնչողառուցի պես պատտում է, որ մեկին կուլտա, չէ, որուն դեմ կեցեք, ինչ զորությունով, հավատքով հաստատված։ Ուրեմն, եթե այսօր ինչու շատերը չունեն հաղթություն, հակառակորդի մտքեր, հարցակումներ, չար երազներ, փորձություններ, հիվանդություններ, ու նայում ես, որ հոգին արդեն բռնվել է վախով, հուսահատված, էլ աղոթել է, չի գալի, ասում է, չեմ կարում աղոթեմ, եղբայր ջան, ոչինչ չի ստացվում։ Ասում են, քանի տարվա հավատացել ես, 30-40 տարի է հավատքի մեջ է, հավատքը չի աճի, դե պետք է սնվես, որ աճի, չէ, հավատքի սնունդը Աստծո խոսքն է, հավատքը լսելուց է, լսել Աստծո խոսքից, այդ միտքը գրեք, հավատքի աճելու սնունդը Աստծո խոսքն է, Աստծո խոսքն է, հավատքի աճելու սնունդը Աստծո խոսքն է և աղոթքը։ Սիրելիներ, եվ մենք տեսնում ենք, որ թե հին կտակարանում, և թե նոր կտակարանում, և թե մեր եկեղեցու կյանքում, ես որպես հին եղբայր եմ խոսում, մենք տեսել ենք, որ շատ նվիրված քրիստոնյաներ են եղել, թե քույրեր, թե եղբայրներ, որ չեն խնայե իրանց երիտասարդ կյանքը, չեն խնա իրանց ժամանակը, իրանց ունեցվածքը, և ծառայել են տիրոջը։ Ծառայությունը լավ է, բայց որ հավատքի կառույց ընթացքում աճ չի եղել, հետո նրանք փորձության ժամանակ խնդիր են ունեցել և չեն կարողացել դեմ դնել, կամ գայթակղությունով է հրապուրել սատանան, կամ հավատքը կոտրել է ինչ-ինչ փորձություններով, ընկել են տագնապի մեջ, վախի մեջ, դժվարությունների մեջ են ընկել, սիրելիներ, բայց անկեղծ քրիստոնյաներից, որ տիրոջ երեսն են փնտրում, Տերը ազատում է, դեռ չեն մնում։ Այսօր շատերը հոգևոր տարիքով մեծացել են, բայց հավատքը չի մեծացել տարիքի համեմատ, այդպես էլ է լինում եկեղեցում։ Նայում ես 30 տարվա, 40 տարվա հավատաց, մի քույրիկ այնպիսի սխալ թույլ տվեց մի տեղ, ոնց որ նոր հոգի լիներ, հիմա ես ուզում եմ իրան զգուշացնեմ, ինձ թվաց նոր հոգի է, ասին ենց ասեմ, որ չնեղվ էլի, ուղղակի ենց շատ սիրով հարցրի, քանի տարվա հավատացյալ ես դու քույրիկ, որ չասես 22 տարվա հավատացյալ եմ, ոնց էլ բանով ասեց էլ ինձ հպարտությամբ, դե ասի ես էլ բան չունեմ ասելու քեզ, եթե նոր հոգի ոնց որ ունես դու, հավատքը չի աճի, դրա համար այսօր, որ հավատքը չի աճում, ոգևորությունն է աճում, հետո այդ ոգևորությունը մի օր պետք է ինչ լինի, սպառվի, չէ սիրելիներ, դրա համար այստեղ այս համարները, որ մենք ունենք Սուրբ գրքից,
Եբրայեցիից դուք գրել եք արդեն 11:23-ից Մովսեսի օրինակն է, Մովսես Մարգարեի, որ նա ծնվեց Եգիպտոսում ստրկության ժամանակ, երբ որ Իսրայելը Աստծո ժողովուրդը ստրուկ էր Եգիպտոսում, եւ ծնվեց Մովսեսը։ Եվ հետաքրքիր է, ինչ է գրված Մովսեսի մասին 23 համարից, հավատքով երբ ծնավ Մովսես, պաստորին հավատքով նաև ծնվում են, սա ծնողների հավատքն է, գնահատեք այն հոգիները, որ իրանց ծնողները հավատացյալ են, գնահատեք սիրելիներ, շատերը չեն գնահատում, մանավանդ որ դու ծնվել ես հավատքի ժամանակ քո ծնողներից, նրանցից փոխանցվել է մաքրություն քեզ, եւ շատերը չեն գնահատում, մտածում են իրանց ծնողները, որ հավատացյալ են, արգելք են իրանց, բայց դա ձեզ համար սրբություն է, փրկություն է, դեռ դուք չծնված, ձեր մոր որովայնում ձեր ծնողները աղոթել են ձեզ համար, սիրելիներ, աղոթել են, որ դուք ծնվեք եւ Տիրոջը ծառայեք, իմ երեխաները դեռ չծնված, մոր որովայնում ես աղոթք եմ արել, ասել եմ Տեր, նրանք ծնվում են քեզ համար, եթե քեզ չպետի ծառայեն, լավ կլինի, որ փոքրուց վերցնես իրանց, ես մխիթարված կլինեմ, որ իրանք քո մոտ են, քան թե ես տեսնեմ Աստծո պարգևը ծառայում է Սոդոմ Գոմորին, սոդոմական մեղքերին։ Եվ Մովսեսը ծնվավ, իր ծնողները փաստորեն հավատքի մարդիկ են եղել Աստծո ժողովրդից, եւ ինչ կատարվավ, եւ ծնողների հավատքը, Մովսեսը իր ծնողներին ձեռքով 3 ամիս գաղթուկ պահվեցավ, այդ ժամանակները Փարավոնից հրաման կար, որ արու զավակներին գցեն գետը խեղդեն, որտեղ Իսրայելը աճում էր շատ հզորությամբ, Վասնզի տղան գեղեցիկ տեսան ու չվաղցան թագավորի հրամանին, սա հավատքի զորությունն է, որ չեն վախեցել, ուրեմն ապավինել են Տիրոջ խոստումներին, հավատքով Մովսես երբ մեծացավ, լսում եք, հավատքով մեծանալ նշանակում է տարիքի հետ նաև մեծանում է իր հավատքը, Աստծո խոսքի վրա հավատքը մեծանալ նշանակում է Աստծո խոսքի վրա մեծանալ հավատքը, այնքան մեծանա, մինչև հաստատվի, հիմա այստեղ քանի հոգի են հավատում, որ Տերը իր բարի հովիվն է, եւ գայլը որ գա չի կարող վնասել, որտեղ բարի հովիվը քեզի հետ է, եւ գայլը քեզ չի կարող վնասել, որտեղ վարսկան չէ, որ թողի ու փախչի, քանի հոգի են հավատում, թող ձեր բարձրացնես սերնը, քանի հոգի են հավատում, որ Տերը ամեն օր քեզի հետ է մինչև աշխարհի վերջը, իսկ քանի հոգի են հաստատ հավատում, քիչ երևի կարճ պետք է բարձրացնենք, եթե գիտեք երբ ձերք բարձրացնեք, այն անգամ ասեցի, այն ժամանակ, երբ որ քեզի մտքերը գկա, որ Տերը քեզ թողել է, աղոթում ես, աղոթքի պատասխան չկա, հոբի նման Տիրոջ երեսն ես փնտրում, պատասխան չկա, բայց քո հավատքը աճել է, հաստատվել է, եւ Աստծո խոստումներին վրա հաստատ հավատքով զորացած Աստուն փառք ես տալի, այս պատասխան չկա, եւ հակառակ Սատանային դու փառք ես տալի Աստուն, ինչու է Սատանան դարձել մռնչող այրուցի պես, ուրեմն հոգիներ կան, որ հակառակ են իրան, իրա ասասներին չեն հավատում, իրա ասասներին հետ համաձայն չեն, հավանություն չեն տալի, կատաղել է, ալելույա, այսինքն
Ինքը իրան ես իմ չգիտեմ ինչ զորավոր մեկը տեսնելով Գողիաթի պես, ու հանկարծ մի քանի մականացուներ իր հետ համաձայն չեն։ Ոնց վախեցնում է, նրանք ապավինել են տիրոջ խոստումներին։ Ուրեմն, հոգևորի կյանքում, երբ որ հավատքը հաստատ է, սատանան է կատաղում, և ընկնում է ստրեսային դեպրեսիոն վիճակի մեջ։ Բայց երբ որ հավատքը հաստատ չի, հավատացյալն է ընկնում ստրեսի մեջ։ Հավատքը պահեք մինչև վերջ, ծապել ձեր փրկությունն է։ Եվ Մոսեսը հաստորեն որպես օրինակ սիրելիներ հավատքը մեծացել էր։ Եվ երբ որ հավատքը մեծանում է, կատարվում է ակետը, դուք գրել եք։ Հավատք ասելով մենք հասկանում ենք Եբրայեցիս 11-ի առաջի խոսքը, չէ՞, արդ հավատքը հուսացած բաներուն հաստատությունը, ուր չհուսացած բաներուն ապացույցն է։ Ինչ է նշանակում չերևացած բաների ապացույց, որը ապացույցը դու չես տեսնում ֆիզիկական աչքերով, բայց դու տեսնում ես դա հավատքի աչքերով։ Հիմա ես ուրիշ ուզում եմ կարդալ, թե Մովսեսը կար երևույթը և կար անտեսանելին ինչ էր տեսնում Մովսեսը։ Նայեք սիրելներ, ուրեմն հավատքը հուսացած բաների հաստատությունն է ու չերևացած բաներուն ապացույցն է։ Զրուցում ենք սիրելներ, ուրախալի լսեք, ես պարզ այդպես հանգիստ խոսում եմ, որ մենք միտք առնենք, ժողովուրդ ջան, ինչ է նշանակում անտեսանելին տեսնել։ Հավատքով Մովսես երբ մեծավ, չընդունեց Փարավոնի աղջկան որդիսվել։ Դուք պատկերացնում եք սիրելիներ, թագավորի աղջկա որդին ինչ հնարավորություններ ունի, ու Մովսեսը մերժում է։ Մի հարց առաջանում, խելքը գցել էր Մովսեսը, մարդի գերազի մեջ չեն տենա թագավորի աղջկա որդին դառը, հենց մարդը իրականում թագավորի աղջկա որդին է, ու չի ընդունում, ասում է չեմ ուզում, ինչու, հլը տենանք ինչի չի ուզում սիրելիներ։ Քանզի ավելի աղեք սեպեց Աստծո ժողովրդին հետ չարչարվիլ, քան թե մեղքին ժամանակավոր զվարճությունը վայելել։ Ավելի մեծ, ուրեմն տեսեք Մովսեսը ինչ ա տենում, ինչի չի ընդունում, ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախատինքը, քան թե Եգիպտոսի գանձերը, վասնզի դիտելով կսպասեր վարսկի հատուցումին։ Հավատքով Եգիպտոսը թողուց ու չվաղցավ թագավորի բարկությունեն, վասնզի համբերեց, որպես թե անտեսանելին կտեսներ։ Հիմա երևույթապես տեսնել և տեսնել անտեսանելին։ Հիմա ինքը ինչ էր տենում, որ Եգիպտացիք չէին տենում։ Ինչ էր տեսնում Մովսեսը, որ չէր տեսնում Փարավոնի աղջիկը, չէր տեսնում Փարավոնը, այդ աշխարհակալ Փարավոնը, և չէին տեսնում շատ իսրայելացիներ, կարելի ասել, այսինք հավատացյալներ։ Մովսեսը տեսնում էր, որ Աստծո ժողովրդի է չարչարվիլը, այսի անտեսանելին է։ Հիմա երևույթը սա էր, չէ՞, թագավորի աղջկա որդի, հաջորդ թագավորը ինքն է, զվարճություններ, հաճույքներ, տեսնում էր, թե չէր տեսնում, հարստություն, փառք, չէ՞, թե հետի չէր երևում։ Բայց անտեսանելին տեսնում են, ուրեմն հավատքը այնքան էր մեծացել, որ Մովսեսը տեսնում էր, որ այդ ժամանակավոր զվարճությունը կյանքի իմաստը հետի չի, ավելի լավ է Աստծո ժողովրդի հետ գնալ չարչարվել, ինքը տիրոջն է տեսնում, ինքը տեսնում է, որ կյանքը Հիսուսն է,
Անտեսանելին սայա։ Ինքը տեսնում էր, որ կյանքի իմաստը Աստծո խոսքով ապրելն է, Հիսուսի համար, Աստծո ժողովրդի հետ չարչարվելը ավելի մեծ հարստություն է։ Եսի տեսնում էր Մոսեսը, հրաշք է սա։ Եվ ինչպես էր տեսնում։ Հավատքը չերևացած բաների ապացույցն է։ Հիմա այսօր մեր երիտասարդությունը բոլորս էլ տեսնում ենք այս աշխարհի զվարճությունները, չեք տեսնում, թե չեք տեսնում։ Չեք տեսնում, որ շատերդ սովորում եք, աշխատում եք, եւ ձեր կողքի կամ բարեկամներ են, հորողբոր աղջիկն է, մորքուրի տղեն է, որ հավատքի մեջ չեն, շատ այդպես նվիրված ձևով չակերտների մեջ վայելում են այս աշխարհի զվարճությունները, սատանան ցույց չի տալի քեզ, բա անտեսանելին ո՞րն է, որ դու պետք է տենաս, դու մինչև անտեսանելին չտենաս, դու չես հրաժարվի դրանից, ինչքան էլ քեզ համոզեն, ինչքան էլ քեզ վախացնեն, ինչքան էլ քո խշմտանքի վրա ազդեն, դրանք են ցավազրկող դոզաներն են, երկու օր կտևա, կամ երկու ժամ կտևա, կամ երկու րոպե կտևա, կամ ամենաշատը մի շաբաթ, շատ չի տևա, հետո դու ավելի խորը կխրվես այդ զվարճությունների մեջ, դու հավատքը չի աջեր, որ դու տեսնես, դու տեսնում ես զվարճությունը, դու տեսնում ես, որ դա հաճույք է, դու տեսնում ես, որ հաճելի է, սիրտդ էլ քաշում է, մարմնի օրենքները դրան են ձգտում, որտեվ այս մարմինը մեղքի օրենք, մեղքի մարմին է, մեղքի օրենք կա այս մարմնի մեջ, բայց ովքեր որ հավատքը մեծացել է Աստծո խոսքի վրա աճել է, նրանք տեսնում են անտեսանելին, նրանք տեսնում են այդ զվարճության մեջ, տեսնում են աղբը, զիբիլն են տեսնում, տեսնում են Աստծո ասածը, անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստծո ասածները, գրեք, Աստծո խոսքը, ասածները, անտեսանելին տեսնել նշանակում է տեսնել Աստծո ասածները, խոսքը, Աստծո ասածները, ստորակետ խոսքը, ստորակետ խոստմունքները, եւ այդ հավատքն է քեզ փրկելու, այդ հավատքն է քեզ բժշկելու, քո հավատքը քեզ բժշկեց, սա է նշանակում։ Եվ Մովսեսը սա տեսնում էր, երբ որ Հովսեփը ստրուկ էր Եգիպտոսում նույնպես, չէ՞, եւ վաճառված էր որպես ստրուկ, երբ որ Պետապրեսի կինը սիրահարվել էր Հովսեփի վրա եւ առաջարկություն արեց, ինչու Հովսեփը, այդ ինչ էր տենում, որ ասեց չհաճեցավ, հաճելի չի, ինքը ինչ էր տենում, հիմա երևույթապես երևում էր գայթակղությունը, երևում էր հակառակ սեռը, ինքն էլ երիտասարդ է, երևի դա էլ հնարավորություններ, որ ինքը այդ գերությունից դուրս գար, բայց ինքը ինչ էր տենում, ինքը տեսնում էր աղտեղությունը, այդ խափուսիկ զվարճության այդ զիբիլն էր տեսնում, ես ինչպես են տեսնում, հիմա որ դու ինտերնետը բացում ես կամ փողոցում նայում ես, ու այդ անմաքուր ռեկլամները գալիս են, դու տենում ես, չէ, երևույթապես անմաքուր ռեկլամ, բա չերևացողը ո՞րն է դրա, հիշի տիրոջ խոսքը, ու դու կտենաս չերևացողը, մինչև դու չերևացողը չտեսնես, չի կարելի ասելով, դու չես կարող դրանից հրաժարվել, կարող ա պահի տակ, քեզ ստիպես, մի կերպ փակես դնես մի կողմ, բայց կխեղդի քեզ այդ ծառավը, մի քիչ հետո ավելի ես խորանալու, բայց երբ որ դու տեսնում ես, Հովսեփը ինչը տեսավ, Հովսեփը տեսավ աղբը, այդ կինը մի արկղ, աղբ արկղ բերել է, եվ ասում է, Հովսեփ ջան, սոված կլնես, կերեսի, այն էլ նայում, ասում է, ի՞նչ ես բերել, ես կերակուր ունեմ ուտելու, և իմ կերակուրը տիրոջը պաշտելն է, ալելույա,
քանի հոգի են միայն տեսնում երիտասարդական զվարճությունները եւ քանի հոգի են այդ զվարճությունների մեջ տեսնում անտեսանելին աղբը աղոթեք որ տենակ Եսիա քեզ բերկելու Ես այդ օրինակը շատ եմ ասել Առաջի տարիներին այդ պատերազմը որ հոգևոր պայքարը կար, ես պատանի էի, այնտենց արդեն մեծանում ենք, 20 տարեկան երիտասարդություն ու իմ սիրտը ինչ էր ասում Աստծուն։ Իմ ներսը Աստծուն ինչ էր ասում։ Թողտերների կռվում էր Աստծու հետ։ Հին մարդը Աստծու հետ վիճում է։ Իմ ներսը Աստծու հետ կռվում էր սիրելներ։ Ասում էր ամեն բան արգելել ես։ Քոնե ես մի բաժակ ջուրն էլ չարգել էիր։ Այսքան շուտ դուն չի հայտնվար իմ կյանքում, Տեր Հիսուս։ Ես բերանս փակել եմ, որ բերանով չարտահայտվեմ, բայց իմ սիրտը գոռում է, քանի դեռ դու իմ կյանքում չէիր հայտնվել, ես ազատ ապրում էի, ինչ ուզում անում էի, հիմի դու հայտնվել ես իմ կյանքում, ես էլ երիտասարդ եմ, իմ աչքի տեսածը, իմ սրտի ուզածը, ես չեմ կարում ապրեմ, որտև դու ամեն օր ինձ հետ ես, նայում ես ինձ, ես էլ վախենում եմ անեմ, այսքան շուտ ինչի հայտնվար իմ կյանքում։ Երբ որ ես գդառնայի մի 60-70 տարեկան, այն վաղ գայր իմ կյանքում հայտնվեր։ Հիմա դա ես ինչով ուրախանամ։ Գոռում է իմ սիրտը։ Եվ հասավ այդ աստիճանի, հիմի տեսեք սիրելներ, տեսեք որ, հիմի ես աշխարը թողել էի դժողքի վախից։ Ես աշխարը, ֆիզիկական ես խնդիր չեմ ունեցա առողջականի, ֆինանսական խնդիրներ իմ ծնողները լավ ֆինանսներին աշխատում չեմ ունեցել, աշխարի կոպիտասած ճակերտավոր մեղքի զվարճությունները ես տեսնում էի, հնարավորությունները շատ մեծ էր, բայց Հիսուսն ասել հայտնվել իմ կյանքում, ասում չի կարելի, դժող կետաս, կամ Աստված կպատժի։ Եվ այդ պատերազմը այնքան սրվեց, որ ես ասում եմ Տեր, գոնե ես մի բաժակ ջուրը չարգել էր, այդ մի բաժակ ջուրն էլ իմ հասկացած կյանքն է։ Ես չգիտեմ, դու քո երջանկությունը, քո ուրախությունը, քո զվարճությունը ինչի մեջ ես տեսնում։ Աշխարը, աշխարի մեղքի կյանքը մարդի սիրտը սիրում է, բայց մի բան կա, որ դրա մեջ ավելի շատ ես դու տեսնում քո կյանքի իմաստը, ու խրվում են դրա մեջ, ու հետ էլ տալմա մահվան։ Ու ինձի ինչ ասես Տերը, տղա ջան, որդիս, դու չես պատկերացնում, ես քեզ ինչքան եմ սիրում, դու իմ հալալ որդին ես, ես քեզ ծնել եմ, իմ հոգով որդը գրել եմ, դու իմն ես, ես քեզի կամենում եմ ամենաանտիր կյանքը ես աշխարում, ամենաանտիր, Աստված բոլորիս կամենում է ամենաընտիր կյանքը, կյանքի չի զրկում, ամենաընտիրն է կամենում։ Մարդ իրա երեխային ինչ կկամենա, անհամեմատ Տերը։ Բայց որ այդ ջուրը խմելու չի, տղա ջան, խմելու չի, ես ո՞նց համաձայնվեմ, որ դու խմես, խմելու չի։ Ես ջուրը տեսնում եմ, բայց անտեսանելին չէի տեսնում։ Եվ իմ աչքերը բացեց ճշմարտությունը, Աստծո խոսքը, կճանաչեք ճշմարտություն եւ ճշմարտություն ինչ կանի։ Երբ որ ես տեսա ճշմարտ, խմելու չի տղա ջան, որ խմելուն էր ոչ թե մի բաժակ, ես աղբյուր կբացեի քեզ համար, դու գիշեր ու ցերեկ խմեիր, երազի մեջ էլ կխմեիր, բայց խմելու չի, դա աղտոտ, կեղտոտ, սատանայի այդ կեղտականիզացիայի ջրերն են, խմելու չի, ու բացվում է իմ աչքերը։ Մովսեսը տեսավ ինչը անտեսանելին և հրաժարվեց զվարճություններից մեղքի։ Հովսեփը ինչը տեսավ, որ հրաժարվեց, անտեսանելին տեսավ, որ այդ աղբը բերել ես, ես կերակուր ունեմ ուտելու, ալելույա։ Ինչը դու չես տեսնում, որ դու սիրում ես մեղքի զվարճությունները։
Ինչը չես տեսնում։ Աղոթի որ տեսնես անտեսանելին։ Եվ երբ որ ինձ բացվեց այդ սերմը, այդ հայտնությունը, դա եղել է իմ կյանքում 80-ական թվերի կեսերին, 4-5 այդ թվերին։ Ես հիշում եմ, այդ ինչ ազատություն եկավ, բժշկություն եկավ, քո հավատքը քեզ փրկեց, էսի կատարվեց։ Երբ որ Աստծո խոսքը դառնում է քո հավատքը, դու տեսնում ես անտեսանելին։ Եվ երբ որ դու տեսնում ես, արդեն ոչ թե չի կարելի կամ դժողքի վախից, դու խմելու չէ, կեղտոտ ջրերը խմելու չի։ Հառավորվի Տիրոջ անունը։ Եվ այդ սերմերը մնացել են մեր մեջ, կատարվում է Աստծո խոսքը, Աստծո ծնվածը մեղ չի գործել և չի կարող գործել, ոչ թե հազիվ մեզ զսպում ենք, որ չցանկանանք մեղ չգործենք, սերմը իր մեջ կմնա ու չի կրնար մեղ գործել։ Այդ սերմը ճշմարտությունն է, այդ հայտնություններից մնացել է մեր մեջ։ Եվ ինչքան Սատանան մարմինն ու այրունը չի փոխվել, մենք էլ գիրքերի և ցանկությունների ենթակա մարդիկ ենք սիրելիներ, հավատքն է փոխվել, հավատքն է բժշկվել։ Եվ երբ որ Սատանան այդ հրապուրանքները, զվարճությունները ճակերտավոր հրամցնում է, հավատքի մարդիկ տեսնում են անտեսանելին, տեսնում են աղտեղությունը, տեսնում են աղբը, տեսնում են Սատանան այդ կեղտոտ ջրերը բերել, ասում դու ծառավես խմի։ Ես էլ ասում եմ, ետից գնա Սատանա, ես խմելու ջուրել ունեմ, ածել ունեմ ուտելու, փառավորվի ճշմարտությունը։ Եվ կատարվում է Աստծո խոսքը, քո հավատքը քեզ փրկեց։ Ես հավատում եմ, որ հիմա Սուրբ Հոգին այս գործն է անում դալիճում։ Սա հենց ինձ փիլիսոփայություն չի, ոչ էլ լեկցիա ենք կարդում ենք, այստեղ բժշկություն է կատարվում։ Եվ կատարվում է Տեր Հիսուսի աղոթքը, սրբեզ անոն քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է, և ճշմարտությունը բժշկություն է անում այս դալիճում։ Ընդունեք սիրելի, բժշկությունը ընդունեք, Աստծո խոսքով է բժշկությունը։ Եվ երբ որ հիմա քո աչքերը բացվում են, մի ժամանակ, որ մենք անցնում էինք փողոցներով քաղաքի, տարբեր անկյուններում մեղքի զվարճությունները լիքն են, չէ՞։ Ինտերնետ էլ որ չլինի, ամբողջ աշխարհը ինտերնետ է, իրական կենթանի ինտերնետ է։ Մի ժամանակ ես հազիվ ինձ զսպում էի, այսպես կուչ էի գալիս, աչքերս էի փակում, բայց աչքի տակով էլիս ես նայում էի, սարսափելի էր պատերազմը, ու ես զգում էի զրկված ինձ, բայց երբ որ կատարվեց այդ հրաշքը, հոգևոր հրաշքները ավելի, հոգևոր բժշկությունները ավելի համով են, քան թե ֆիզիկական։ Հիմա որ այդ մեղքի էլի տեսնում ենք այդ զվարճությունները, բայց ես էլ չեմ տեսնում ինձ զրկված, ես ինձ տեսնում եմ փրկված, որտեղ տեսնում ենք անտեսանելին, տեսնում ենք աղբը, տեսնում ենք աղտեղությունը, ալելույա։ Եվ ճշմարտությունը ճանաչելով, ճշմարտությունը ինչ է անում։ Եվ նա տես չի, որ մի օր է ազատում, ամեն օր է նա ազատում, որտև ամեն օրվա պատերազմ է։ Եվ Սուրբ Հոգին այդ հրաշքը կատարում է այս ճամբարում, Փառք Հիսուսին։ Ես հիշում եմ, անուններով չեմ ուզում ասեմ, որ ինձ հրավիրել էին մի տեղ, տենց երիտասարդական պաշտամունք էր, այդպես ուսուցումներ էր գնում, և ընդեղ հրավիրված էր մի հատ աստվածաբան եղբայր։ Եվ այդ եղբայրը հիմնական ուսուցումներ էր անում ու երիտասարդական էր։ Հիմա այս եղբայրը սովորացնում է, թե ինչու պետք է մեղ չգործել։ Եվ հիմնական աշխատանքը գնում էր խշմտանքի վրա, որ մենք Հիսուսին վշտացնում ենք, մենք Հիսուսին խաչում ենք, վերջապես
ցավացնում ենք նրա վերքերն ենք բորբոքում ճիշտ ասում եւ հետո փոխեց վախի ասենք այդ աշխատանքը գնաց որ մենք դժոխ կգնանք չենք փրկվի ու ես հիշեցի 70-ականների վերջերի 80-ականների որ այդ դոզաները վախի եւ խշմտանքի դրանք են ցավազրկող դեղերի պես ժամանակավոր ցավազրկող դեղեր են դրանից հետո ավելի գեշե լինել ավելի սարսափելի Վերջը ինքը երբ որ վերջացրեց իրանց հետո ես պետք է խոսեի ես մտածում եմ ոնց խոսեմ որ հակառակություն չլինի դժվարություն չառաջանա այս եղբայրը վերջ հրավիրված է աստվածաբան է եւ ես այնպես շատ սիրով նրբորեն հիշեցրեցի որ ժողովուրդ եղբայրը իրոք ճիշտ ասում մենք բորբոքում ենք տիրոջ վերքերը Իրոք դա ճիշտ է, որ չափաշխարհես դժոխ կգնաս, բայց դա չի բժշկում, ճշմարտությունն է քեզ ազատելու։ Երբ որ դու կճանաչես, որ այս ջուրը խմելու չի, աղտեղություն է, այդ հավատքը քեզ կփրկի։ Եվ երբ որ ես ինչ-որ բացատրեցի, ինձ բացատրեցի, այս աստվածաբան եղբայրը մոտեցավ ինձ, ասեմ, որ շատ հոգևոր եղբայր էր ինքը, ես չէի պատկերացնում, ինձ թվաց, որ ինքը կարող է ինձ խոսա, ասեց, եղբայր ուսիս էսպես տպտպացրեց, աստվածաբանության մեջ այսպիսի մտքեր չկան ասեց, սրանք Սուրբ Հոգու հայտություններ են, ես շատ ուրախաց, ասի, Հայաստանի եկեղեցին ունի այդ հայտությունները, փառք տիրոջը, եւ այդ հայտություններն են մեզի բժշկել, եւ հիմա էլ շարունակում են բժշկել մեր սիրելի երիտասարդ եղբայր քուրերին եւ այդ աշխատանքը գնում է սիրելիներ ալելույա տեսնել անտեսանելին տեսնել աստծո ասածը սա է նշանակում տեսանելին զվարճություն է մարմինը տեսնում է հաճույք անտեսանելին տեսնում է աղտեղություն այդ մեղքի մեջ Փառք Հիսուսին։ Ինչու Սարդիկեի եկեղեցին հայտության այդ օրինակը գրել եք, բայց այս մտքերի մոտ այդ օրինակը նորից նշեք, որ կարթակ երրորդ գլուխն է դա, որ բոլորը չկարթան, առաջի խոսքից մինչև հինգերորդ խոսքը գրեք ձեզ մոտ, առաջի խոսքից մինչև հինգերորդ խոսքը, սիրելիներ, դենդե եկեղեցու վիճակն է ներկայացնում, որ անուն ունես, որ դու կենթանի ես, բայց մեռած ես, պատկերացնում եք, նա եկեղեցի է, անուն ունի շրջապատի մեջ, որ ինքը եկեղեցի է, Հիսուսի անունով, բայց մեռած է, ինչ են շակում մեռած եկեղեցի, կամ մեռած հավատացյալ Մեռած եկեղեցի կամ հավատացյալ նշանակում է, որ ամեն ինչ կա, աղոթքները, պաշտամունքները, ուսուցումները, քարոզները, աղոթքատները, շինելը, ճամբարները, ամեն ինչ կա, բայց Աստծու հետ բոլոր կապերը մեռած են, Աստծու հետ կապ չկա, սա նշանակում է մեռած եկեղեցի կամ մեռած հավատացյալ, ամեն ինչին դու եթե մասնակցում ես, բայց Աստծու հետ շփում չկա, հաղորդակցություն չկա, Աստծո խոսքի հայտություններ, շփումը միայն ինչ-որ զորությունը զգալը չի, շփումը նաև ճշմարտության հայտություններն են, Աստծո խոսքի հայտություններն են, կերակուրներ են, որ դու կերակուր ես ուտում, որ դու սնվում ես տիրոջ հետ շփվելուց, հոգևոր կյանքից շփվելուց, դու անոթի ու ծառավ չես հեռանում, Հիմա եթե դու ստեղից սոված ծառավ հոգեպես գնացիր տուն, ինչքան դու պետք է այդ սովը զսպես, ուրեմն դու պետք է այդ աղբանոցում քեզ կերակուր փնտրես, ուրեմն դու պետք է մտնես այդ աղբանոցները սատանայի ինտերնետների, որտից կերակուր կտես քեզի, դու սոված ես, բայց եթե դու ունես կերակուր ուտելու, եւ այս եկեղեցու վիճակի մեջ, չորրորդ խոսքը, այդ չորրորդ խոսքը ընդգծեք ձեր մոտ, Սակայն քանի մա անձեր ունես Սարդիկեի մեջ,
Որոնք իրենց հանդերձները չախտոտեցին եւ ճերմակներով պիտի պատտին ինձ հետ։ Մի հարց առաջանում։ Այդ ո՞նց եղա, որ մի քանիսը չախտոտեցին իրենց հանդերձները։ Այդ ի՞նչ ուժ էր։ Ամբողջ եկեղեցին մեռած է, աղտոտված վիճակ է։ Գնալով մեռնում են, բայց մի քանիսները ես այդ հարցը տվել եմ Տիրոջ, ասի Տեր, բայց այ քեզի հրաշք։ Այս մի քանիսը այդ ի՞նչ զորություն կար իրանց մեջ, որ այսօր չկա շատերի մեջ, մեր ժամանակներում, որ գնում են ու այդ աղտերի կեղտերի մեջ, թողտերիների, որ ասում են խոզը դառնում է նորից լվացված խոզը ցեխի մեջ թաբլտվելու, ինչքան դու մաքրում ես նորից այդում են ցեխերի մեջ թաբլտվելու, որտեղ նրանք ճանաչում էին Տերն ասեց, ինչ որ ինձ բացվել այդ եմ ասում, նրանք ճանաչում էին, որ դա աղտեղություն է, եթե դու ճանապարով քայլում ես ու ճանապարին կան աղտոտված ջրեր, կեղտաջրեր, քանի հոգի են իրանց զսպում, որ հանկարծ չթար մտնեն դրա մեջ, թե դուք փորձում եք կողքովը չասնեք։ Այն օրինակը, որ ես ասեցի, փողոցով հետ չեք նկատել մեքենաների տակ ընկած կենդաներ, սատկած շուն ա, կատուի ա, ինչ ասես կա, չէ՞, լինում ա, թե չեք տեսել։ Ինչու ցանկություն ու մեջ առաջանում, որ այդ սատկած շունը վերցի տուն տանի, թող ձեր բարձրացնի, ու մեջ ա ցանկություն, ի մեջ էլ չի առաջանում, ուղղակի ես օրինակ եմ ցույց տալի։ Ինչու, բայց որ մի $100 ընկածներ գվերցներ, թե չէ, գվերցեր, չէ, բայց ինչ է սատկաշունը, չստա, որտեղ դու ճանաչում ես, որ դա աղտեղություն է, ալելույա, կճանաչեք ճշմարտ, այդ ճշմարտությունն է քեզ ազատում, ոչ թե չի կարելի, կամ դժող կգնաս, դու ճանաչում ես, որ դա զիբիլ ուր տանես, Փառք Հիսուսին, ընդունեք բժշկությունը, սիրելիներ, Սուրբ Հոգին, գիտեք որ համարն է կատարվում, այս համարն է կատարվում, այդ հայտնությունը ես տեսնում եմ հիմա, իմ մեջ գալիս է, այս համարը կատարվում է ճամբարում, քանզի կսես ես հարուստ եմ ու մեծա և բանիմը կարոտ չեմ, այս համարն էլ է կատարվում, այ հիմա, որ շատերը կերած կշտացած թագավորացի պես են լսում Աստծո խոսքը, էդ էլ ա երևում, բայց նաև էդի քո աչքերով նայած, բայց Աստծո աչքերով նայած էդ հպարտությունը ու չես գիտեր, որ դու խեղճ ու թշվառական ես և աղքատ ու կույրու մերկ։ Ես նկատել եմ, որ մեր հին եղբայրները, ես նկատել եմ մեր Սերգեյ եղբոր կյանքում, որ առաջի եղբայրն ա եղել, ինքը հիմա Տիրոջ մոտ է, ննջել էի Քրիստոս, որ ինքը այստեղ առաջի շարքերում որ նստում էր և քարոզում էին իրա 100-երորդ աշակերտը, եթե սենց ասենք, բայց ես նկատում էի, որ ինքը գրիչը ձեռը, այդ համարները, որ ասում էր ինքը գրում էր ու նստաստեղ է լսում էր, ոչ էլ քնում էր, ու ես ասում էի, օյ քեզի բան, ինքն է բոլորից քարոզել, ինքը լսում է։ Ու ես հիշում եմ այս բաները, որ ես տեսել եմ մեծ եղբայրների մոտ, մի գյուղում 90-ական թվերին էլի տենց այդ գյուղում արթնություն էր, մի հատ եղբայր քարոզում է, որ կարելի ասել մենք ենք վկայել, ու վերջում, պաշտամունքի վերջում մի հատ եղբայր մոտեցավ, ինձ ասեց, վրեջ եղբայր, դու ել ես քարոզ լսում, ասի եղբայր ջան, կարող ես հրեշտակ եմ, ես էլ սովորական մարդ եմ և այո լսում եմ սնվելու համար, թեկուզ այդ նույն քարոզող եղբայրը, որ հարցեր առնում գալիսը ինձ հարցնում, բայց ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին իր շուրթերին մի բան կդնի իմ համար, չէ՞, թե մենք մեր սրտի մեջ ասենք, քանզի կսես հարուստ եմ ու մեծա, բանիմը կարոտ չեմ, հիմի որ Բաղամը իր էշին չլսեր,
Ասել Էշել է ձենետ կդրի, դու Էշ չես, որ չլսեր ինչ էր կատարվելու։ Բայց ինքը վերջ մարգարի մարդ էր, հասկացա, որ Էշը այդքան խելք չունի, էլի որ խոսա, ուրեմ Աստված ադրե դրա բերանը, ալելույա։ Եվ ինքը խոնարվեց, եվ փրկվավ այդ արհավիքից, բայց Էշը էլի մնաց Էշ, չէ, թե տարան Իսրայելի վրա մարգարի դրին։ Էլի դու մնալու ես նույն մարդը, բայց Աստծո զավակես, փարտուր տիրոջը դրա համար։ Շարունակում եմ խոսքը։ Տերն ասում է, ես քեզի խորհուրդ կտամ, ինձ մեկ գրակի մեջ փորձված ոսկի ծախու առ, որպեսի հարստանաս։ Այ հիմա այդ գրակի մեջ փորձված ոսկին, դա Աստծո խոսքն է, գրակով անցած, այս կյանքի հայտություններն են, վերցրեք, որ հարստանաս։ Այս հարստությունները վերցրու, սիրելիներ։ Այս ճշմարտ, ամեն մի ճշմարտություն հարստություն է։ Եվ քո զորությունն է, եւ քո ապահովությունն է։ Ամենաապահով վայրը ճշմարտությունն է, ճշմարտության մեջ կենալն է։ Դու պետք է ճանաչես, որ նրա մեջ ապրես, որ քո ընտրությունը տաս նրան, որ դու չես ճանաչում, ոնց կարող ես տալ։ Ուրեմն Տերը խորհուրդ է տալիս, որ կրակի մեջ փորձված ոսկի ծախար, որպեսի հարստանաս, ու ճերմակ հանդերսներ, որպեսի հագնիս։ Դա հավատքի, դա հավատքն է, Աստծո խոսքի վրա եղած հավատքն է, որը քո արդարության զգեստներն են լինելու։ Արդարությունը Աստծո առաջ, Աստծո խոսքի վրա եղած հաստատ հավատքն է, ուրիշ արդարությունով դու չես կարող Աստծուն մոտենալ։ Եվ շարունակությունը, եւ աչքերի դեղ դիր, որպեսի տեսնես, այ հիմա այդ դեղն ա դնում Սուրբ Հոգին։ Մովսեսի աչքերին դեղ էր դրված, ինքը տեսավ անտեսանելին, ամբողջ Եգիպտոսը մերժում է զվարճությունները, Մովսես խելքդ գցել ես, ինչ ես արել, կամ որ դառնար փարավոն, ավելի օգուտ կտար, չէ՞ ոչ իր ժողովրդին։ Բայց թագավորների թագավորը Տերն է, վայ նրան, որ մարդկանց կհուսա և մարդկանց ուժերին, երանի նրան, որ ապավինում է բարձրյալին բոլոր հարցերի մեջ։ Եվ Մովսեսը տեսավ, ես բոլորը տեսավ, որովհետև Մովսեսի կյանքում կատարվել էր, որ Մովսեսը հավատքով մեծացավ։ Դրա համար այսօր շատ հավատացյալներ ծնված օրվանից հավատացյալ են, բայց հավատքը չի մեծացել։ Գլուխները լիքն է, բայց կյանք չկա։ Դրա համար դարել է կարծես թե աստվածապաշտությունը, դարել է աստվածաբանություն շատերի կյանքում։ Աստվածաբանություն և աստվածապաշտություն, դրանք արմատապես տարբեր են իրարից։ Աստվածապաշտության մեջ աստվածաբանություն կա, բայց դա ծառայում է պաշտամունքին, սիրելիներ, բայց աստվածաբանության մեջ հնարավոր է, որ չլինի աստվածապաշտություն, որտեղ արդեն իր գլուխը այնքան լիքն է, թույլ չի տալիս խոնարվելու և կոտրվելու։ Եվ կատարվում է հետևյալ խոսքը, գիտությունը կհպարտացնե, բայց սեր ինչ կանե, եթե այդ գիտությունը կյանքի հայտնություն է, գիտությունը օգտակար է, բայց եթե դա փիլիսոփայություն է, այստեղից ընդեղից հավաքած գլուխը լցրած, դա ծառայում է հպարտությանը, սիրելիներ։ Դրա համար եղբայրությունը, մանավանդ երիտասարդական, արդեն քանի տարի, 90-ական թվերից սկսած, 80-ի վերջերից, այդպես չի, որ միտեղ բացում են կարդան ու ձեզի քարոզեն, որ դել կարդան քարոզեն, Աստծո խոսք է, այլ աղոթում են, որ տիրոջից ինչ հայտնություն առնեն, և ժամանակների համեմատ, և վիճակների համեմատ Տերը իր խոսքի դռները բացում է, դուք չեք տեսնում, որ ճիշտ սրա ժամանակներն են ու մենք սրա կարիքն ունենք։ Եվ ձեր մեջի քույրերից վկայություններն եմ ասում, որ ճիշտ եղբայր, ոչ որ թե այս ժամանակներն են,
որի մասին դուք խոսում եք։ Մեր հոգին բժշկվում է, մեր աչքերը բացվում է։ Փառք Հիսուսին։ Ամփոփում եմ, եւ հետո աղոթք անենք։ Ուրեմն հավատքով մեծանալ ինչ է նշանակում, որ մարդը հոգևոր տարիքով մեծանալով դարել է 20 տարվա հավատացյալ 30, իր հետ պետք է նաև աճի հավատքը։ Հավատքը մեծանալ, աճել նշանակում է Աստծո խոսքի, Աստծո խոստումների վրա քո հավատքը այնքան աճի, որ հաստատվի, որ սատանան չկարողանա քեզի կուլ տալ։ Հիմա մոտեցել է Հովսեփին կուլ տալու, զբա կուլ տա, եւ ինքն էլ գիտի, որ ինչով մոտենա, չէ՞, երիտասարդ է, եւ բերել է հակառակ սեռի գայթակղությունը, ինքը գիտի երիտասարդի ոնց պիտի մոտենա, ու Հովսեփը հակառակվում է, դեմ է դնում, այդ ինչ զորություն է, խելքի զորությունը չի դա։ Ինչու Սամսոնը չկարողացավ այդ գայթակղությանը դեմ դնել։ Նա էլ էր աստծոյալ, եւ Սուրբ Հոգին գործում էր նրա միջոցով։ Սուրբ Հոգին ճիշտ մեր բնաբանն է գալի, գործում է մարդի միջոցով եւ մարդի մեջ։ Հիմա մենք ճշմարտությունը կյանքը ճանաչելով ավելի շատ մի ժամանակ մտածում ենք, որ Տերը մեր միջոցով գործի, որ քարոզենք ժողովրդապաշխարհային հրաշքներ ու աղոթենք բժշկվի, հետո տեսանք, որ Աստված մեր մեջ է ուզում գործել, մեր մեջ հավատքի կառույց, Քրիստոս կյանքը կառուցվի, եւ սա ավելի կարեւոր է, որ գնաս երկինք, այլ ընդեղ ավետարանչություն անելու տեղ չկա, ոչ էլ հիվաններ կա, որ աղոթենք բժշկվի, ոչ էլ դևեր կան, որ հրամայենք դուրս գան, ընդեղ պաշտամունք է, եւ եթե քո ներսում չի կառուցվի պաշտամունք, դու ընդ ինչ պետք է անես։ Դու մենակ սովորես վազելուն, ընդել վազելու տեղ չկա, ընդել գիշեր ցերեք, ես մի քանի օքու ասի, ուզում ես երկինք գնաս, ասաց այո, ասի, բայց ընդել կյանքը դու պատկերացնում ես ինչ է, դե կյանքը ընդել ինչ են պատկերացնում, պատկերացնում են, որ դրախտի այդ պտղատու ծառերը, այդ անմահական ջրերը, այդ ամեն ինչը, այդ համ վայել են եղբայրը, բա ո՞նց։ Ասում եմ, երկնքու կյանքը գրած Աստծո գրքում ինչն է, որն է։ Եվ ասում եմ, գիշեր ու ցերեկ փրկված հոգիները երկրպագում են գառնուկին։ Ընդեղի կյանքի իմաստը գիշեր ու ցերեկ գառնուկին երկրպագելն է, այս է կյանքը ընդեղ։ Նայում ես, ոմանք, բա հետո, հետո չկա այս է։ Դու էլ չես ուզում գառնուկին։ Բայց կյանքն է դա, կյանքը Քրիստոսն է, դրախտը չի։ Ալելույա։ Այս ճշմարտություններն են մեզի բժշկը։ Հայրը ուզում է իրեն հոգով և ճշմարտությունով ինչ երկրպագողներ։